Armenia TV-ի եթերում, որովհետև այսօր ունենք հրաշալի հյուրեր եւ իհարկե բազմաթիվ անակնկալներով լի երեքով ժամանցային շոու։ Բարի երեքով։ Այսօր մեր տաղավարում մարդիկ են, ովքեր բազմաթիվ անգամ իրենք ստեղծել են շատ հետաքրքիր նախագծեր, միշտ եղել են այն շրջանակներում, որտեղ հումորը անպակաս է եղել եւ իհարկե սիրված են բոլոր հեռուստադիտողների կողմից։ Այսօր երկու թիմերն էլ ներկայացնում են վիտամին ակումբը, ձեր ջերմ ծափարությունների ներքո ներկայացնեմ նրանց։ Սկսեմ աչից։ Վաչե Թովմասյան, ձեր ծափարությունները։ Արամ Սարգսյան կամ Արամ Էմպետրի, ինչպես որ ուզում եք, եւ իհարկե Գոր Բարսեղյան, ձեր ծափարությունները։ Մինչև մյուս թիմը ներկայացնելը կխնդրեմ որոշեք ձեր թիմի անունը։ Կարող ենք բաժանել այսպես՝ վիտամին, ակումբ կամ դուք արդեն որոշեք սյուր անուններ։ Մեր թիմի անունն է Կարկանդակներ։ Կարկանդակներ։ Ինձանից ա հիշեք, նստած են Կարկանդակներ։ Ճիշտ որոշում եք։ Արամին ոնց որ այդքան էլ դիջի։ Ամենաճիշտ որոշումներ։ Ամենաճիշտ որոշումներ։ Եվ շարունակում ենք ներկայացնել վիտամին ակումբը, ինձանից ձախ նստած են բոլորը սև զգեստներով։ Լյուդիվ Չորնեմ Կավենի թիմը։ Դե, իհարկե։ Արման Սարգսյան, ձեր ծափարությունները։ Ռոբերտ Մարտիրոսյան։ Եվ Գարիկ Պապոյան։ Բարի երեկո։ Իսկ ձեր թիմի անունը, ես հենց նոր ուզում եի դա հարցնել։ Ռոբերտ Թող որոշի։ Ռոբերտ ջան, ձեր թիմի անունը։ Վաչե։ Ձեր թիմի անունը Վաչե։ Եվ այսպես այսօր երեկոյի շրջանակներում միմյանց դեմ մրցում են Վաչե եւ Կարկանդակներ թիմերը։ Ես այլևս հարցի մի քիչ փոփոխություն անենք մեր թիմի մեջ, թող մեր թիմը կոչվի ոչ թե Վաչե, այլ Վաչեի, որ լինի մրցում են Վաչեի Կարկանդակները։ Եվ այսօր երեքով շրջանակներում մրցում են Վաչեի Կարկանդակները։ Ձեզ ծափարությունները ելի բարեկամներ։ Այլևս հարցեր չունեմ, ես միանգամից ուզում եմ դեմ չեմ։ Վաչեն դեմ չի, որ այսօր վախաղը կոչվի Վաչեի Կարկանդակները, եւս մեկ անգամ ձեզ ծափարությունները։ Էլ եթե ավելացնելու ոչ մի բան չունեք, սկսենք։ Մենք չենք ավելացնում, հաճախ։ Ու մասը չէ։ Ճիշտ է։ Առաջին փուլն եմ հայտարարում այս երեկոյի ձեր ջերմ ծափարությունների ներքո։ Ճակատագիր։ Այս մրցապուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պատտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան։ Իսկ ամեն ճիշտ պատասխանի համար թիմը ստանում է 1 միավոր։ Ճակատագիր փուլն ենք խաղում, առաջինը ճակատագիրը իրենց ճակատագիրը կփորձեն Վաչեի թիմի ներկայացուցիչները, ոնց ասում ես սազումը, Վաչեի թիմի, Վաչեի շատ հետաքրքիր անուն նկատեց։ Եթե դուք պատրաստ եք, սկսենք։ Պատրաստ ենք։ Այդ դեպքում ես հայտարարում եմ, որ ժամանակը գնաց։ Կրոնական է դա լինում, որ ասենք թե քրիստոնեական որ լինում, ահա դրա շոր ուղղությունը, որ ասում են սխալ է դա, բան։ Եհովաները ի՞նչ են, կրոնական ի՞նչ է։ Աղանդ։ Շատ լավ է, շարունակեք։ Օհ, սիրած հայրը ոնց են ասում համը, սիրած մարդուն։ Սիրելի։ Երկերի մեջ են ասում, իրեք տարով։ Սեր։ Չէ, կյանք։ Չէ, հենց մարդը ոնց են ասում, իմ սիրած։ Էյակ։ Էյ։ Ջան։ Դրա։ Ես իմա ինչ եմ անում։ Ասում եք այսպես վարոս։ Այդ դուք ձեզ բացատրում։ Հա, ինչի վրա ես քնում։ Էսկո մեկ է։ Բաճակալի։ Ապրես։ Հա, ասենց էջ, թե։ Դե չգիտեի որ քնում ես։ Ահա, ժամանակը գնում է, ժամանակը գնում է։ Հա, ուրեմն կոլբան, ուրիշ ձեր ոնց են ասում, կոլբա կա։ Բանկա։ Արյունատար ի՞նչ ա լինում, արյունատար։ Անոթ։ Շատ լավ է։ Որ լվացում ես ինչ ալնում։ Բակտերիաները մահանում են։ Չէ, չէ, ինչ ալնում։ Բաննային ինչով են ընդունում։ Ինչ հարաբերություններ ես ունենում սիրային։ Ավելի կրկոտ, ավելի փակ։ Ավելի փակ, ինտիմ, ապրես։
Քան։ Ինչով է սենց բանանում ձիո։ Կլետ։ Հայերեն է դի։ Կնուտ։ Կնուտը հայերեն ո՞նց է։ Դեր, ժամանակը սպառվեց։ Սպառվելա ժամանակը, չհասցրեցիք այս վերջին բառը։ Վերջին բառը չհասցրեցիք, բայց շատ լավ խաղացիք եւ արդյունքում Վաչեի թիմը կարողացավ այս փուլում վաստակել 5 միավոր։ Ես ձեզ շնորհավորում եմ, բրավո։ Վաչեին եմ ուզում դիմեմ, քանի որ քո անունով թիմն է, գնահատական տուր, ինչպես խաղաց Վաչեի թիմը։ Չէ, Կարան, Կարան թվեցի։ Կարան։ Ուզում են Կարան։ Լավ, քան էր գնահատական տուր։ Կարան, Կարան, բրավո, ձեր ծափահարությունները Վաչեի թիմին։ Հիմա տեսնենք, թե ինչպես Կարան այս փուլում խաղան, կարկանդակներ թիմը դիրքավորվեք։ Գորժան ուզում ես դիրք։ Շարունակվում է ճակատագիր փուլը, որտեղ հիմա արդեն խաղում ենք կարկանդակներ թիմի հետ, նրանք արդեն մարզվեցին, պատրաստ են, լավ նախավիճակում են եւ ես հայտարարում եմ, որ ժամանակը գնաց։ Ինչ են ծխում։ Ծխախոտ։ Չէ, ինչ են անլեգալ ծխում։ Մարիխուանա։ Դա նաև լցնում են հացի վրա, ասես։ Կանեփ։ Ինքը որ ուտում ես, ես տտի պամի, տեսակ ծառից փոկում ես, ինքը ես մազմզուկներ ունի վրան, ծառը շատ ապրես։ Ինչ եմ ասում։ Գնում եմ անդեր, ուր եմ գնում։ Հա, ես մի բացատրեմ, ամենահիմար կենթանն է երկարականջներով, տենց է համարվում։ Չիբուրաշկա։ Ոչ, ինքը դանդաղ է, ինքը ձիու նման է, հիմար է երկարականջներով։ Այս դրա երկար ապրես։ Որ վերցնում պահում են ու փող են ուզում դրա դիմաց։ Բանկ, գրավ։ Չէ, վերցնում են, փող են ուզում, որ բաց թողեն։ Ում են բաց թողում։ Բանտարկյալին, կարանալին, գրավ։ Հանցագործները վերցնում են մարդուն, ասում են փող տվեք։ Հա, Գերի։ Էդի ուրիշ բառով ի՞նչ է։ Գերի։ Համայա։ Հայերը պատան։ Ճիշտ է։ Բան գորնի ինքը այս այս ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ժամանակը սկսում ես բարվել, կես քայլ առաջ արի Վաչեի, որ ցավում է սրտի, ինչով ասում է բանը, սրտի մեծ ցավով, ես դես բանը ինքը որ սրտի մեծ ցավով ես իմ ինչ ես արեցի, չգիտեմ, ասենք նման մի բան է, դա ինքը գծուցի նման առաջ այդպես Վերջ, ժամանակը սպառվեց։ Գծուց բառով ավարտեց իր խաղը կարկանդակ թիմը եւ պատկերացրեք, որ ճակատագիր փուլում հավասարություն է տիրում։ 5 միավոր նույնպես վաստակեցին նրանք։ Ես ստացվեց այսպես, որ Վաչեի կարկանդակները ավարտեցին այս փուլը 5-5 հաշվով։ Շարժվում ենք առաջ եւ ես հայտարարում եմ այս խաղի երկրորդ փուլը։ Ուրիշի ձեռքերով այս փուլում թիմից երկու ական մասնակից կանգնում են իրար ետևից, իսկ երրորդը մնում է նստած։ Երկու կանգնած մասնակիցները օգտագործելով դիմացի կանգնած մասնակցի մարմինն ու դեմքը, իսկ ետևում կանգնածի միայն ձեռքերը, պետք է երրորդին փորձեն ցույց տալ առաջադրվող բարերը։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Ամեն գուշակած բարի համար թիմը կստանա 1 միավոր։ 5-5 հաշվով ավարտվեց առաջին փուլը, մենք շարունակում ենք, հիմա պետք է խաղանք ուրիշի ձեռքերով։ Փուլը եւ առաջինը կխաղանք կարկանդակների հետ։ Դուք արդեն որոշել եք, թե որ երկուսն են ցուցադրողները։ Այս երկուսը ցուցադրողներն են։ Գտեմ համեցեք։ Դե ի՞նչ ծափահարություններ կարկանդակներ թիմին, ինչպես տեսնում եք, Արամը եւ Գորը կփորձեն ցույց տալ, Վաչեն կփորձի գուշակել։ Կենթաններ են, թե ամեն ինչ։ Ֆ տարով բարեր։ Բոլոր բարերը սկսվելու են Ֆ տարով։ Այո, փոքր։ Դե ի՞նչ, պատրաստ եք։ Այո։ Ժամանակը գնաց։ Ֆուտբոլ։ Ֆանագրամա։ Ֆյոր, ի՞նչ, ֆանարիկ։ Զեն հանի։ Խոսա, պրոստը ես մի՛ արա։ Ես այն կարա։ Ինչ փայտ երկեր։ Երևանը համարում է։ Ֆորշ։ Ռոլանդի երկը երկեց։ Օկեյ, մյուսը, մյուսը, նայ։ Ֆանտաստիկա։ Շատ։ Խոսել խոսքեր չկա։ Փախ, փախ։ Ֆորշ։ Ես սա։ Դե բարը փող է։ Հա փող է, դես ման կա փող։ Քք
Focus. Ուրան նոր ձեն կարի դա։ Ձենը։ Ֆիգուրնի կա։ Մեկ Ֆիլադելֆիա։ Ֆարզանք։ Ֆիզկուլտուրա։ Ֆարզանք։ Ֆարզանք։ Ich weiß zu feiern! Führer, Führer! Ein Scheiß! Hitler! Adolf! Faschismus! Faschismus! Հիմա ես դիմում եմ, ես դիմում եմ Վաչեի, ես դիմում եմ Վաչեի, նը, Վաչեի, եթե ցույլ տաք, հաշվենք. Ես ցույլ չեմ տալիս. Ես էլ. Դու էլ չես ցույլ տալիս, Գարիկը, ցույլ չեմ տալիս, Արմանը ցույլ տալիս, երկու մեկ հաղթանակը ցույլ չտալուն է, չենք հաշվում, ֆաշիստը քանի միավոր վաստակեցին, երեք միավոր այս փուլում վաստակեց կարկանդակներ, դիմը ձեր ծափահարությունները. Մենք շարունակում ենք ուրիշի ձեռքերով փուլը եւ հիմա կխաղանք Վաչեի հետ։ Խնդրեմ համեցեք որ Արմանը եւ Գարիկը։ Արմանը եւ Գարիկը ցուցակողներն են ձեր ծափահարությունները։ Դու գանես։ Այն ֆոբիան է։ Դիմացը Գարիկն է եւ Արմանի ձեռքերով կփորձենք մենք հիմա ցույց տալ բառեր, որոնք սկսվում են այնպես չի որ տարբերություն շատ մեծա թ տառով։ Հա։ Սնել լետ։ Պատրաստ եք։ Թեյով ուժեղ է։ Թեյից ուժեղ։ Պատրաստ եք։ Թեյի մասնագետա։ Շատ լավ։ Ոչ ջան, ուրեմն քոնն է, այս խաղը քո փուլը քոնն է։ Ժամանակը այս թիմի համար նույնպես սկսվեց։ Ա Տիրախ։ Ճիշտ է։ Տնտեն փոխանում։ Ա ձերքերը։ Տավջուտակ։ Ապրես ճիշտ է։ Օպիցերներ։ Ա Թախից։ Ապրես։ Ճիշտ է։ Ա Ա Հակարդ։ Ճիշտ է։ Տրաֆ տտա։ Համբուկ։ Ապրես։ Ճիշտ է։ Ծափարությունները։ Այդ անցան։ Ա Ա Անցան, անցան։ Լավ։ Նույնը էդ է։ Լավ, գոնե մեկը։ Հա լավ։ Այդ այդ Թերի, թերի։ Էդ է անցան։ Չեմ ես կարում մերա։ Լավ, թոփալ։ Չէ, ուրախ թոփալ դես։ Քեր, համնամոլ։ Այո, այո։ Տակամոլ, տակ։ Չէ։ Չէ։ Տուտակ, տուտակ, տուտակ։ Ես ինչ եք անում։ Թալան, թալան է, թալան։ Ոչ, չենք հաշվում։ Բայց ես ձեր անեմ։ Չեմ տենում։ Թույն։ Այո։ Թույն։ Ապա քալի։ Համար է։ Ոսան չի կարում։ Է։ Ժամանակը սպառվել։ Ժամանակը։ Հավտպուկ։ Ոլավ դե ժշվար ատալավ։ Գարիկ ջան նստեք ընդրում։ Մինչեմ ծաղմեմ երկու բար հասակ դուք այ։ Մենք հաշվեցինք այնի պատասխանը, որտեղ որ Գարիկը խոսաց։ Այս ինչ եք անում։ Հալանելը։ Բայց դե արդար չեն։ Մենք արդեն։ Հաշվել հաշվենք։ Հա, բայց ի՞նչ։ Արդյունքում Վաչեի թիմը կարողացավ այս փուլում վաստակել 8 միավոր։ Այո, այս փուլը ցույց տվեց, որ արդեն կա մրցակցություն եւ մեկ թիմը առաջ է անցել մյուսից, բայց դեռ ամեն ինչ արջևում է, դու գիտեք, որ մեր յուրաքանչյուր փուլում հնարավոր է ամեն ինչ։ Գորեն ասում ուն ապրես։ Այսինքն սխալ է, էլի, մրցակցությունը։ Ասենք ձեռներով ցույցեր տալի ամենաթույն ձեռներով տղա։ Վերջ, ավելացնելու ոչինչ չկա նրանք։ Մենք անցնում ենք առաջ, ես հայտարարում եմ այս խաղի երրորդ փուլը։ Օ, յե։
3-ի քառակուսի։ Այս փուլը խաղում են թիմի բոլոր 3 մասնակիցները միասին։ Հաղորդավարը կարդում է 3 տարանոց բառի հուշումը, իսկ թիմը գուշակելով բառը պետք է գտնի այդ բառի 3 տարերը, որոնք փակցված են քառակուսի կուբիկների վրա, եւ տարերի ճիշտ հերթականությամբ դասավորի դրանք սեղանին։ Ամեն թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան։ Ամեն ճիշտ գուշակված եւ դասավորված բառի համար թիմը կստանա 1 միավոր։ Ամփոփենք նախորդ 2 փուլերի արդյունքները։ Երկրորդ փուլից հետո Կարկանդակներ թիմը ունի 8 միավոր։ Վաճեի թիմը ունի 13 միավոր։ Դե ի՞նչ, մենք սկսում ենք այս փուլը, սկսում ենք Վաճեի թիմի հետ, եւ ես հայտարարում եմ, որ ժամանակը սկսվեց։ Արական սերի ներկայացուցիչ։ Տղա, տղա։ Ոչ։ Ուրիշ կերպ։ Կենթանական աշխարհում։ Ա, որդ։ Այո։ Ես դեմ գտել եմ։ Ոն գտել եք հաջորդ տարերը, ռեմ եւ ձեն։ Սաղին վրա յա չեմ ասկանում։ Չկա դա տարը սաղուտելու։ Կա։ Հեսա։ Տուտ, բոլը։ Եվ ձեն, ձեն։ Եվ։ Ամա ձեն։ Ուրա տուր։ Առաջին միավորը կա, երկրորդ բառը շնչառական օրգան։ Շնչառական օրգան չի, թոք, ոչ, թոք։ Այո, թոք։ Թոք։ Արմանքը տարը կա։ Ուրեմն դիզի կողը լուրջ աշխատանք է, թե ան։ Ֆոն գտել էի անցած ցանկամ ուրա։ Այսա օր, այսա քան գտի։ Չկա պքը։ Ոչ չկա։ Բրծես։ Օ՜, մնաց, մնաց քն, մնաց քն։ Հատուրի չկա։ Դարի։ Տեսա։ Երկրորդ միավորը կա, երրորդ բառը։ Բարձրաձայն լաց։ Ինչա։ Բարձրաձայն լաց։ Կոց։ Ճիչ։ Որնո։ Որնո։ Բարձրաձայն լաց։ Հաջորդը ազգագրական լատինո կամ այլն։ Այո։ Պնեսա։ Պնեսա։ Ուրա։ Ժամանակը սպառվեց։ Օկեյ, ցենտեմ, հա, գնացեք։ Կարող եք հանգստանալ, կարող եք դուք հանգստանալ արդեն։ Այս խառնաշփոթի արդյունքում Վաճեի թիմին հաջողվեց գուշակել ճիշտ դասավորել 3 բառ, համապատասխանաբար նրանք վաստակեցին 3 միավոր։ Հիմա խաղալու ենք կարկանդակների հետ։ Կարկանդակները մի քիչ ավելի թեթև են, ավելի ֆարզված, ավելի ֆարզված։ Ֆարզանքի։ Խնդրեմ, համեցեք, համեցեք։ Կարկանդակներ թիմի հետ ենք սկսում խաղալ 3-ի քառակուսի փուլը, եւ ես հայտարարում եմ ժամանակի սկիզբը։ Գնաց։ Լինում է կենթանական եւ բուսական։ Յու, այո։ Ռեն գտել է։ Ուն էսա։ Ենն ուրա։ Ենն։ Ենն էս յանից են կանում։ Էդի ղնա։ Ենք քթեք։ Ենն։ Չկա ենն։ Էդի ձյավրա չի կարա լինի։ Կարա, կարող ես ինեն նախն չի։ Էր առաջին բառը կա։ Լինում է խաղաղ եւ բողոքի։ Խաղաղ։ Ցույց։ Չի կարելի։ 3 տարով։ Ենն։ Ենն էսա։ Ենն։ Ռայովա գրում եմ, ռայով։ Ռայով։ Չկաստե։ Այտա, այտա։ Ուրիշ։ Բրավո, երկրորդ միավորը։ Ինչ ենք զգում, երբ ցուրտ է։ Դող։ Այո, դող։ Հեսա դն, էսի օն, էսի վոն։ Հեսա ստեղեն կամ։ Սա թակաշե։ Երրորդ միավորը, երբ արքան այլևս անելանելի վիճակում է։ Արքան։ Մած։ Այո, մած։ Այո։ Ուրա, չէ, ան, հեսա ան։ Ան կա, մնքեք։ Մեն դերն է, չէ։ Բրավո, եւս 1 միավոր։ Հաղցրահամ դդ մասկի բույս։ Կուրտ, հաղցրահամ։ Ուրիշ, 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 կուրտ։ Գինների նման է ինքը։ Ուրիշ բարձր։ Լավ, ուրիշ։ Դրանով նաև գինի են խմում։ Փաս, գավ։ Փաս։ Ժամանակը սպառվեց փոզներ, դա։ Փոզ, փոզո, փոզո։ Արդյունքում Կարկանդակները կարողացան հավաքելով 4 բառ վաստակել համապատասխանաբար 4 միավոր եւ 1 միավորով մոտեցան իրենց հակառակորդ թիմին, բաչեին։
Վաչեի թիմը 3 այս փուլում, հիմա ընդհանուր հաշիվը կիմանանք մյուս փուլի սկսելուց առաջ, իսկ մյուս փուլը ես հայտարարում եմ հենց հիմա։ Արագացրու, թե չէ կպայթեմ։ Այս փուլը թիմերը խաղում են միաժամանակ։ Սկզբում ամեն թիմից մեկական մասնակից մոտենում է շարժական ավազանին, որի մեջ բարեր են թաքցված։ Հանելով մեկ բար, մասնակիցը պետք է փորձի բացատրել այն առանց արմատը օգտագործելու։ Մյուս երկուսը պետք է փորձեն գուշակել այն։ Գուշակելուց անմիջապես հետո մասնակիցը պետք է հրի ավազանը հակառակորդ թիմի մասնակցի մոտ, որը պետք է կատարի նույն գործողությունը։ Այսպես շարունակվում է մինչև ժամանակի ավարտը։ Ում կողմում պայթյունը տեղի ունենա, այդ թիմը պարտվում է, չվաստակելով ոչ մի միավոր։ Ամեն գուշակված բառի համար թիմը կստանա 1 միավոր։ Ամփոփենք նախորդ փուլերից հետո եղած հաշիվը եւ շարժվենք առաջ, խաղանք այս փուլը պայթելու, վախենալու։ Նախորդ փուլերից հետո հաշիվը հետեւյալն է. Կարկանդակներ թիմը հասցրել է վաստակել 12 միավոր։ Վաչեի թիմը վաստակել է 16 միավոր։ Ընդամենը 4 միավորի տարբերություն է, ասեմ ձեզ, որ այդ 4 միավորը այս փուլում կրկնակի երրորդ անգամ ավել հնարավոր է վաստակել, հա, փորձեք արագ բացատրել, արագ կողմնորոշվել եւ պատասխանել, եւ կարեւորը ձեզանից սենց հերու շպրտել այս վախենալու ամառը։ Մարտասեղանի մոտ է հրավիրվում առաջին զույգը, Արման եւ Վաչե, խնդրեմ ձեր ծափահարությունների ներքո։ Կարծում եմ, որ ձեզ ամեն ինչ պարզ է, լրացուցիչ բացատրության կարիք չկա։ Բոլոր բարերը սկսվում են Ն տառով։ Ժամանակը գնաց։ Որ գնում ես իշխոր թղթերը սանում։ Նոտար։ Այո, հաստատ։ Բրդ գը, հրի, հրի, հրի։ Մեջը մի քիչ բարերը, որ չի գետի, գետու է։ Բարը, որ բարը ցույց չէ։ Բարդի։ Այս մեջը չի։ Հիմա ես ինչ եմ անում։ Չէ, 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 հələ որ շարունակ։ Որսս քաշում ես ու գցում ես։ Նռնակ։ Շատ լավ է, շարունակեք, արագ, արագ, մաքսիմալ արագ։ Ջրվեժա, յամենա հայտարարը։ Ջրվեժա, ապե։ Չեք, չեք։ Ապե, ինչ են ասում լուրերով։ Նորություն։ Տա գոր ասենք ստրես ես ապրում, ինչ է տա խառնվում, ասում ես նյարդերը, չէ, լրիվ քո մեջ ներաշխար։ Ներաշխար։ Դեր ասում եմ գորան չէ։ Դա ուր է սաքը։ Չի ասում։ Քտիվրեն։ Բայցինը տեղի ունեցավ Վաչեի թիմի փորձելու ժամանակ։ Եվ քանի միավոր արդյունքում վաստակեց կարկանդակ թիմը։ Կարկանդակ թիմը հասցրել էր պատասխանել 3 անգամ եւ վաստակեցիք դուք ձեր 3 միավորը։ Ծափահարություններ, իսկ ձեր միավորները զրոյացան ցավոք սրտի, բայց դեռ ամեն ինչ կրկին արջևում է, երկրորդ զույգն է հրավիրվում Մարտասեղանի մոտ։ Արամ եւ Ռոբերտ։ Շարունակվում է այս փուլը, այս անգամ կսկսենք այն կողմից, տարերը տարը նույնն է, այսինքն Ն տարով են սկսվում բոլոր բարերը, ժամանակը գնաց։ Ոչ, ինչ չեմ կարողանալ ասել։ Կարող եք, կարող ես։ Օկեյ, փողոց, փողոցի կողքից ապրես։ Ապե տան ներքևը, մեկ պահածոներ, հա։ Սնդը դնե։ Չէ, չէ, չէ։ Չէ, չէ, հենց։ Ներ։ Չէ, չէ։ Չէ, վայելի։ Նեղացավ։ Նետա ձիկ, նետա արար։ Նետա։ Հենց այդ ուրիշ ձև, ո՞նց են ասում։ Նիզակ, Նիզակ։ Ապրես։ Նիզակ։ Նիզակ։ Երկար բան։ Ապե վախը կենթանի։ Նապաստակ։ Հիշողություններ լավ բանի մասին։ Նոստալգի։ Հայերեն նոստալգի։ Նոստալգիա։ Նոստալգիա։ Հայերեն նոստալգիա։ Ապա այն որ սենց ասում է, ինչ եսի ինչով հնազանք, սենց նազանքը։ Այո։ Չէ, արի։ Վարկյանների հարցեր, վարկյանների հարցեր հասցրեց ի վերջո Ռոբերտը եւ պատյուն տեր ունեցավ Նազերվանը։ Նազերվանը վարունգի տեսակ է, այո։
Դե ինչ, եվս մեկ պայթյուն տեղի ունեցավ և այս անգամ 3 միավոր կարողացավ վաստակել Վաչեի թիմը, վերջին հնարավորությունը այս փուլում միավորներ վաստակելու, ես 3-որ ձույքին եմ հրավիրում, Գարիկ և Գոր, համեցեք Մարտա Սեղանի մոտ, ժամանակը գնաց. Որ հավաքում են, քննարկում են օրենքները, բան։ Նստած շրջան է իմաց։ Այն որ բոքսում խփում են, միանգամից մահանում են։ Այն որ ուղեղը երկու կողմ ասում են, ոնց որ այդ իլն ես։ Որ երկու բան ես միանց իրար հետ մտածում։ Վատերլոյի ճակատամարտը։ Նապոլյոն, բանաստեղծություն չի, ավելի ուրիշ գրված կա, կբացատրեմ ես։ Ինչ, Դավինչին ինչ է։ Նկարիչ։ Հա, Դավինչ ինչ է։ Նկարիչ է։ Տամ, տա, տա։ Նոկտյուր։ Նոտա։ Չէ, չէ, նոտա։ Ոնց է գուշատոց է մաշկ։ Ուղարկում ես պոշտայով։ Համար։ Վերջին Վարկյանին պայթյունը տեղի ունեցավ։ Այս անգամ 3 միավոր նորից վաստակեց կարկանդակներ թիմը, 3 միավոր վաստակեց Վաչեի թիմը, եթե չեմ սխալվում, և 6 միավոր վաստակեց կարկանդակներ թիմը։ Ասես չասես միևնույնն է։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով և չի լսի ոչինչ։ Մյուս երկու զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն արտասանել բարերն այնպես, որ խաղընկերը փորձի գուշակել բարը։ Ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Յուրաքանչյուր ճիշտ բարի համար թիմերը կստանան 1 միավոր։ Վերջին փուլն է մնացել խաղալ այսօրվա երեկոպում, վերջին փուլից առաջ հաշիվը գրեթե հավասար է, կարկանդակներ թիմը այս պահին ունի 18 միավոր, Վաչեի թիմը այս պահին ունի 19 միավոր, մեկ միավորի տարբերություն է ընդամենը և այս փուլում դուք կարող եք նաև առաջանցնել, հաղթել, ի խոսքով, ամեն ինչ կարող է տեղի ունենալ, դուք պատրաստեք, ամեն ինչ պարզեք, կարծում եմ, ես կանգնեմ եմ ձեր մեջ տեղում և միացնում եմ զգուշ, շատ պարձեր դինանք, միացավ, ժամանակը գնաց, Լոբի! Ուժ! Պրպուր! Հայրայով! Սիրամարգ! Սիրամարգ! Պար, ինչ պար? Սիրամարգ! Զինապար? Տուրու դմպոց! Սաբակ! Սավան? Սաբակ! Ցավալ? Սաբակ! Ցավալ? Սաբակ! Ցավալ? Դոնդող! Տոտոք! Դոնդող! Եվոր տոտոք չի! Դոնդող! Հա! Ծիտ! Թրչուն! Ծիտ! Ստանդար, ուրիշ է! Թրչել! Ծիտ! Շերտ! Վերջ, ժամանակը! Ժամանակը! Հիմդալու պուլ է մեզ նապուլ։ Ոտոք ինչ է։ Ոսկր եմ, դու պրոստը ես բերալի շանքում էրում ես չես անում։ Հիմդալու պուլ է անել, որը ծիտ։ Հիմայն սատ հետաքրքիր, այնակ երբ որ մարդ ասում է ծիտ։ Ոս կալի ասել թրչուն։ Ասել Գարիկ եմ բերանի ապարատը ավելի կլավել։ Ռո, պի հարց է տամելի։ Տոտոքը ինչը։ Ես իրոք ահանին ասողակի բարը ասեցի, որ գոնեմ իբան ասեցի։ Սատ նորակալ եմ։ Մրկային պապուկ տոտոքը ինչը։ �
Սենց բան չի եղել, չէ՞։ Եղել է, ավելի շատ։ Դե ինչ, հիմա վերջին հնարավորությունը ձեր հաղթելու, այսինքն մեկ միավորի տարբերություն կար, 6 էլ վաստակեցին 7, առնվազն 7 բար, եթե դուք հիմա գուշակեք, ամեն ինչ այս դուրում կփոխվի։ Հրետանի։ Ժամանակը գնաց։ Սախ կաման, սարսապ, սախ կաման, գայլապ, սախ զամբյուղ, սախ կաման, սախ կաման, այո, խոտ, խոտ, կոշտ, խոտ, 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 հա, կախիչ, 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 մարդ կոց, մարդ կոց, մարդ կոց, կոց, մարզոց, մարդկոց, մարդկոց, մաշտոց, շեմ, շեմ, պարիս, պարիս, նախիր, պարիս, պապիր, պարիս, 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 կամուրջ, դամուրջ, կամուրջ, հյուրջ, հյուրջ, լուկ, Lur, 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 Չակնդե Չանգենբե Չակնդե Չակնդե Բայց ժամանակը սպառվել էր արդեն սպառվել էր ժամանակը սպառվել է վերջում հասցրեցին Արի յաննի մեքենա Հե Ես չգիտեմ, թե քանի անգամ կարող է նման բան կրկնվել, արդեն երկրորդ անգամ կարծես թե ոչ ոքի է մեր խաղում, որովհետև կարկանդակներ թիմին հաջողվեց վաստակել 7 միավոր այս փուլում և նրանք հավասարվեցին։ Սուպեր խաղ։ Սուպեր խաղին հաղթող թիմից կմասնակցի 2 հոգի։ Էկրանի վրա հերթով կհայտնվեն 10 հայտնի մարդկանց անուններ։ Մասնակիցներից մեկը պետք է փորձի առանց նրա անունը տալու բացատրել, թե ում մասին է խոսքը։ Մյուսը պետք է գուշակի։ Նրանց կտրվի 90 վայրկյան։ Բոլոր 10 անունները ճիշտ գուշակելու դեպքում թիմը կվաստակի 20 միավոր։ Երկար քննարկումների արդյունքում ի վերջո եկանք այսպիսի որոշման, դա իրենց համատեղ որոշումներ, քանի որ ոչ ոք էր եւ նրանք ունեին այդ իրավունքը։ Եզրափակ սուպեր խաղը այս անգամ կխաղան հետեւյալ կերպ. մեկը կբացատրի եւ երկու մասնակից կփորձեն գուշակել այն անունները։ Մնացած ամեն ինչը նույնն է, պարզապես գուշակողներն են մեկ հոգով ավել։ Ձեզ ամեն ինչ պարզ է, պատրաստ եք։ 90 վայրկյան ունեք, 10 անուն։ 10 անուն։ Ժամանակը գնաց։ Ապե, երազիմ երկիր հայրենի կոմպոզիտոր։ Ամենը։ Ապե, ռուս գրող Վաղ Ամերիկ, Այսիդորա Դունկանի մարդը։ Իսենի։ Ամպրես։ Ճիշտ է։ Ապե, հայ գրողը, ապե, հայ։ Նարդոս։ Կին գրողը, ժամանակակից, ապե։ Սիվակ Աբուտիկյան։ Չէ, Սիվակ Աբուտիկյանի էլի ժամանակ տեսնա։ Անցի։ Լավ, անցակ, էս չեն իրան։ Հաջորդը։ Ապե դերասանա բան այդ Kim Messenger-ի հետ են Ձևի Սպալավինի բան Մի գիրո այո ճիշտ է հաջորդը Ախպերս բանը Կարո Խաչվանկյանի հետ տաքսի մեջի քինը Ռոզա Ռոզի հա իսկական անունը Չգիտեմ ես հաջորդը Ախպերս բանը անորսալի վրեժարներ ռեժիսորը Քյոսան ահա հետո Էդմոն Քյոսան Չէ, բա տղան էր, էլի, տղեն էր պետք։ Տղեն էր։ Քաոսը ո՞ն է գրել, քաոսը։ Շիրվանզը։ Շիրվանզը։ Հաջորդը։ Ախպերս բանը, Գեղեցկուհին, բանը էլի։ Գեղեցկուհին։ Զավթրակ ու Ստիֆանի դերասանը։ Այդ Օդրի հետ, Օդրի։ Ճիշտ է, հաջորդը։ Բանը, բան, Լեյլա։ Էրիկ Լեֆտը։ Մանի նոմանի։ Շախմատի չեմպիոնով դարավ։ Ապա վերջին բանը հայ բանաստանը գրող ուրիշ չկա։ Անուն տարով բանը։ Երկու բառ եք բաց թողել սա եւ մյուսը բոլի։ Մյուսը արսի դասը։ Դասը դասը ապա։ Ժամանակը սպառվեց, ափսոս, ափսոս, ափսոս։ Շատ լավ խաղացիք։
շատ, իսկապես շատ լավ։ Սվետլանա Գրիգորյանն է։ Սվետլանա Գրիգորյանը տաքսի դերասանուհին էր, իսկ Մարիետա Շահինյանը բանաստեղծուհի։ Ես ուզում եմ ձեզ ասել բրավո, իսկապես շատ լավ խաղացիք սուպեր խաղը, երկու անուն չհասցրեցիք տալ, ցավոք սրտի այդ 20 միավորը չվաստակեցիք։ Ես ուզում եմ հանձնել ձեզ բոլորին, չգիտեմ, այսպես, մենք հաղթողին ենք հանձնում, բայց քանի որ այսօր եք հանձնել, ça ուղղակի sense փոքրիկ ավանդույթը 3 օֆի կողմից, մենք բաժանում ենք միշտ ամեն հաղորդմանը, ինչ որ տուն թանգարանի տոմսեր, որպեսզի մարդիկ նաև տեսնեն եւ իրենք էլ սկսեն աիցելել, այսօր Քոչարի տուն թանգարանի տոմսեր։ Հանձնեմ ձեզ, Ռոբերտ ջան, դուք արդեն կորոշեք, թե ինչ անեք այդ տոմսերը։ Իսկ հիմա ես ուզում եմ ասել, որ այսքանով վերջ, այսօր շատ հետաքրքիր խաղ ունեցանք, այսօր վիտամին ակումբներ մեզ մոտ 3-ը 3-ի դեմ, նրանք խաղացին 3 օփ։ Շնորհավոր եք միմյանց, իսկ ես անեմ փակումը։ Կարող եք մոտենալ միմյանց եւ շնորհավորել։ Հաղորդման գործընկերն է SAS սուպերմարկետների ցանցը, որը ներկայացնում է SAS Suite անուշահամ խմորեղենների եւ դեկորատիվ տորթերի ամենալայն տեսականին։ Զանգահարեք 010-577-755 հեռախոսահամարով և պատվիրեք յուրահատուկ դիզայներական լուծումներով տորթեր, կապքեյքեր և ֆրանսիական մակարոններ։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ ուրբաթ, երեկոցներ եթերում, վերջ, շտեսություն։